20 հինգանուն տուր 29,000, 33,000, 43,000 դրամով մինչև օգոստոսի 25-ը։ Կառավարության իստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակում Ադրբեջանի կողմից շարունակվում է եւ Հայաստանի Հանրապետության կառավարության մասնավոր հատվածի Ֆրանսիայի կողմից Լեռնային Ղարաբաղի համար նախատեսված մոտ 400 տոննա հումանիտար բեռը շարունակում է սպասել Լաչինի միջանցքի մուտքի մոտ։ Միևնույն ժամանակ հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղում շարունակում է մնալ լարված։ Իրադրության միակ փոփոխությունն այն է, որ Կարմիր Խաչի եւ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի միջոցով բուժման կարիք ունեցող եւ այլ քաղաքացիների որոշակի շարժը սկսվել Լաչինի միջանցքով։ Միևնույն ժամանակ մեզ հավաստի տեղեկություններ են հասել, թե ծրագրեր են մշակվում Լաչինի միջանցքը միակողմանիորեն բացելու, այսինքն Լեռնային Ղարաբաղից ելք թույլ տալու, մուտք թույլ չտալու ուղղությամբ։